Սունգայթյան ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող խوشակարը գտնվում է հայոց մեծ եղեռնի զոհերի հիշատակը հավերժացնող խوشահամալիրում։ Այս օրերին Սփյուռքի տարբեր գաղթօջախներում, համայնքներում կազմակերպող բողոքի ցույցերի ակցիաների պահանջներ, եթե ժամանակին դատապարտվեր հայոց մեծ ցեղասպանությունը, այսօր չէինք ունեն ասումգայիթ, Բաքու եւ Մարagha։ Բարև 1988 թվականի փետրվարի 27-ից 28-ի Ադրբեջանի Ռեկավարության կոգմի Սունգայթում կազմակերպած ցեղասպանության հantad Արցախի հայությանը եւ Արունահայք գործողությունների հերանակարով ու պարտադրանքով ստիպել հրաժարվել Արցախի ազգայնածատ դրական պայքարից։ մինչպես կարող էր նման բան տեղի ունենալ ով կարող էր նման բան որոշել եւ իրականացնել ֆուտբոլ խաղալ նորացնի գլխով աղջկան մաշկա զերծել պատրել հղի կնոջ փորն ու երեխային դուրս նել պատուհանից եկեք հստակիցենք որ այդ ցեղասպանական գործողությունները որտեղ են ունեցել սումգայիտում դրանց պաշտից են ալպետկի նշանաբանային վերջեցում Եյում, այն ծավալpanության որը սկսվել է դեռ շատ վաղուց բայց մենք ընդունված է նշել 1915 թվականը երբ որ իրապես ամենամեծ թող հայերը յերկոտրվեցին եւ տեղահանվեցին եւ վերջապես հայությունը որպես այդպես այն անազրկվեց երբ ուսումնայիտի մասին խոսում ենք մենք պետք է հստակենք որ այդ տարիներից անցել են գրեթե 60-70 տարի եւ ընդունված չէր մանավանդ ադրբեջանական սովետական ադրբեջանում խոսել ցեղասպանության մասին բայց արի ուտես որ հենց արդեն երբ որ դեգի ունեցան այդ դեպքերը շատերը պատմական հիշողություն գոյություն ունի թե ի՞նչ է կարող է մեկը կասկածի բայց մենք չենք կասկածում դրա մեջ որովհետեւ անմիջապես բոլորը ասեցին չեուրս է ցեղասպանությունը։ Շատ կարևոր է որ Մոսկվայում երբ որպես վկա ցուցմունքներ էր տալիս Կարինե Մելքումյանը, դա Մելքումյան եղբայրներից մեկի կինն է։ Այդ եղբայրներին գիտենք որ դաշնաբար վայրа վայրаգավը ուղակի սպանել են։ Նա ուղակի ասեց՝ դիմելով դատարաններին, ինչ է ձեր պրոֆեսիոնալիզմը, չի՞ց ցույց տալիս ձեզ որ са իրական ցեղասպանություն է եւ դուք պետք է պահանջեք որ դեռ, թե գազագետիչները թե իրականացողները կանգնեն այս դատի առաջ այլ ոչ թե այս երեք խոժանները որոնց կանգնացրել եք ուզում եմ ասել որ դա միայն մենք պետք է խոսենք այսօրվա մասին թե ինչու Հայաստանում ոչ այսօր նորանգահ Հայաստանում չի ճանաչվել, չեն ճանաչվել այդ բոլոր դեպքերը որպես ցեղասպանական գործողություններ։ Պետք է ի հայտ գա, որ Սովետական Հայաստանը 1989 թվականին Գերագույն խորհուրդը Սովետական Հայաստանի ընդունել է մի զարմանալի որոշում, որտեղ նա wołակում է այդ գործողությունները որպես ցեղասպանություն։ Եվ դիմելով Կրեմլին ասում է՝ պետք է պատասխանատվության կանչվեն գազམ་կերպիչներն ու իրականացնողները։ Այսինքն մենք պետք է հստակենք հետեւիալը։ Այսօր մենք արդեն 31-րդ տարելիցն է այդ զոհերի, որոնց մասին մենք միշտ խոսում ենք եւ հոնարվում ենք այդ անմեղ զոհերի անվան։ Բայց եկեք խոսենք մենք պարտավորությունների մասին։ Ինչ է պարտավոր անել նորանկախ Հայաստանը։ եւ ինչ են կարել։ եւ ինչ են քարել։ Տեսեք 31 տարի Արդյոք 50 տարի պիտի անցնի, ինչպես ժամանակին 1960-ը 5 թվականին են միայն խոսացել այդ ցեղասպանության մասին, արդյոք պիտի էլ մենք էլ սպասենք եւս 19 տարի։ Ինչ է արել Հայաստանը։ Հայաստանը չի ընդունել նոր անգամ կրկնում եմ, Հայաստանում չկա եւ որևէ փաստաթուղթ, որտեղ այդ ցեղասպանությունները հիշատակվեն եւ ողակվեն որ որպես ցեղասպանություն։ Մենք ունենք չգիտեմ, մենք ունենք պատմության ինստիտուտներ, մենք ունենք շատ գիտնականներ, մենք ունենք վերջապես մի երևի թե արդեն ցենտրներներով քրականություն 1915 թվականի մասին եւ վերջերս ասված որ հերոհ հերավուր մի պետության մեջ մահացել է վերջի այսպես ականատես ասենք թե այն մարդկանց Վերապրողը։ Վերապրողը։ Բայց իրեններս մեր մեջ են ապրում հարյուրավոր, եթե ոչ հազարավոր ցեղասպանությունը վերապրած հայեր։ Դա մեկ։ Հայաստանը արդյոք ճանաչել է գոնե պաշտոնապես ճանաչ զոհված, որ զոհվել են այդ ժամանակ։ Արդյոք ճանաչել է իրենց որպես զոհ և արդյոք այդ ընտանիքների այդ զոհվածների ունեն պետական ինչ որ հաթուկ հոգացություն։ Ոչ։ Ինչպես սովետական ժամանակ որակվել են այդ գործողությունները որպես խujանական խունելական գործողություններ այդպես էլ դա մնացել է որովհետեւ թե ավանեսվների սپانված ավանեսվների ծնողը թե այլ թե մելկումյանները թե մնացած արնվազը կրկնում է պաշտոնապես հաստատված 26 արդյոք նրանք վերցված են հատուկ հոգացության ներքո արդյոք գոյություն ունի սոցիալական պաշտպանվածությած եւ մեկ որ խոսում ենք ումգայիտի մասին ես չեմ կարող չխոսել նո երկու ազգանուն չտալ մեկը Շուրտ Սավիլ Շահմուրադյանը որը 88-ին մարտից ես չեմ մորանում դա գողների տանը ինքը սկսեց հավակագրել ծուցմունքները երբոր ինքը ինձ հարավիրեց ասեց ես լսեցի մի երկուսին ասեցի ես չեմ դիմանա Аре я савлилавис ксэм горцнаканов инчор дзевов окнем, бац лсэл дра уда у горел ես ուժերից վերե։ Չեմ կարող կчитать Իշխան Տրդատեվյան ունը եւ Պողոսեվյան ունը, որ երբ եթե նրանք կարողացել են ուժ շամ պայքարել եւ փրկել են իրենց ընտանիքները, ճիշտ է զոհվեց մեկը եւ մյուսի հայրը Տրդատեվի հայրը, բայց իրենք փրկեցին իրենց ընտանիքները, կանաց եւ Երևանը Տիկին Ալավերդյան այս տարիներին duk որպես մարդու իրավունքների հայաստանյան առաջին աշխարհակ և առհասարակ ձեր հասարակական գործունեությունը կազմակերպությունն ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպությունը տարիներ շարունակ այդ մարդկանց հետ աշխատում է։ Նրանք այսօր որպես բնակավայր հիմնականում կենտրոնացած ըմբրավանում ապրում են նրանց ռշագրությունները կան փաստաթղթերը կան իրավական հիմքերը կան։ Բայց նաև անցած տարի 30-ամյա տարելիցին նվիրված Ազգային ժողովում լսումներ եղան։ Ինչ փոխվեց, ինչ որոշում կա այսպես։ Դե, իսկ մենք շատ մեծ հույսեր ունեցանք, լսումները տեղի ունեցան, մեկ ես անձամբ պատրաստեցի նյութ, ուղարկեցի, հույս ունենալով, որ վերջապես Ազգային ժողովը կընդունի մի կոճ կամ մի մի փաստաթուղթ, որը որնա իրավունք ունի եւ այդտեղ որակյի որ այդ Ա, հա այդ գործողությունները որպես ծեղասպանություն ավախ ելի խոսվեց դաժան սպանությունների մասին հաշտակվեցին զոհերը հաշտակվեց որ դա ոչ թե այդ 26 կամ 31 ինչպես ասում են ընդամենը եւ 26 հայ չեն այլ 100 100-ավոր այլ բայց մենք չստացանք այդ գործողությունների իրական vorakavorumը որպես ցեղասպանություն։ Հիմա հաշվի եք, որ ես ահա հիմա բանավոր դիմում եմ նորընտիր ազգային ժողովին, հույս ունենալով, որ պարտավոր պարտադիր չէ, որ դա լինի փետրվարի միջ։ Այս Գառնանային նստաշրջանի ժամանակ անպայման տեղի ունենան լսումներ, որոնք նվիրված կլինեն ոչ միայն Սումգայիցի, այլ 88-ից մինչև 92-ը ներառյալ, միջև Մարաղան Ամերիկան 320 բնակավայրերում սովետական Ադրբեջանում ապրում էին հայեր։ Եվ ահա այդ բոլորի տեղահանումը եւս մեկ անգամ հայրենազրկումը ես համոզված եմ, նա պետք է որ արժանանա ճշմարիտ ղեկավարման եւ գնահատման։ Խոսքը ոչ միայն քաղաքական, այլ եւ դա պետք է ունենա պարտադիր պետք է շարունակություն ունենա եւ իրավական դաշտում։ Այդիկ նալավերդյան նաեւ շատ փորձագետներ նշում են, որ ցունգայիթը նաեւ արդեն բաքվի գործերը, մարաղայի այն ցեղասպանացին, գործողությունների կամ ցեղասպանության իրավական փաստաթղթերը կարող են բանալին լինել բանակցային գործընթացում։ Այդպես է տставրվել ճակատագիրը, որ ես շփվում եմ այդ մարտկանցի հետ առաջիս կորվարից։ Մարտի 88 թվականի մարտապսի երիվի ամսի 3-ից ինչ համար բաբակարին parzել թե Սամվել Շահմուրադյանի գրառումներից թե մարդկանց զurիցներից եւ թե ձևակերպումներից այն ամենի ինչ տեղի ունեցել որ դա ցեղասպանություն է երբ որ արցախի հարցը դարավ արդեն միջազգային միջազգայնացվեց կարծես թե առաջի օրվանից ելի պնդում եմ ես իմ համեստ դիրքում դա ես եղել եմ գլխավոր փորձագետը Գերագույն խորհրդի Արցախի հարցերով հատուկ հանձնաժողովի ես պնդում եմ որ առնվազն կա երկու մուտք առաջինը դա է որ ազգային ազատագրական պայքար է եւ երկրորդը որ ցեղասպանություն է տեղի ունեցել ցեղասպանություն ըստանգի ներքո Ժողովուրդը միակ ճանապարը, որ ուներ, դա անկախանալն է որևէ տարածքից, մոռանա կրկնում եմ, որ ամբողջ Ադրբեջանից դուրս են մղվել հայերը։ Եվ մնացել է ահա այս զուտ հայկական, ես չեմ խոսում շ, ա, հայկական շեմախայի, հայկական հյուսիսային Արցախի բոլոր այդ։ Ես ասում եմ, որ ահա Արցախը որպես մեր պատմական բնորան մնացել էր որպես կղզի այդ ադրբեջանի դեմ իր ցեղասպանությունից բրկվելու араքելությամբ եւ ահա սա է բանալին որ մենք պետք է դարձնենք երկու խնդիր կա քիս միլիոն հայություն է դուրսանվել ադրբեջանից սուբյեկտությունը այդպես էլ չմծվեց եւ երկրորդը

Որի մեջ մենք հայտնվել ենք, բազմիցս հարց եմ տվել ու նորից կրկնելու եմ։ Դուք լսե՞լ եք, որ հրյաների յև նացիստների գերմանական միջև առաջարկ են voirse կոմպրոմիս։ Դա հստակեցնենք, որ եթե դու չես փոխում հունը, չես ^{*}^{*}^{*} այն հստակ տարածքը, որտեղ որ դու գտնվում ես, դու ընկնում ես կերծված նմանակությամբ եւ իմիտացիոն յուր գործողություններով եւ ամենասուրբ խոսքը հասկացությունը խաղաղություն բացվում է այսօր կոչ ենանում պատրաստել ժողովրդներին խաղաղության ելի կրկնեմ արդյոք պատրաստում էին հրեաներին նացիստների հետ խաղաղություն ոչ եթե մենք չենք ընդունում այդ բարձրողությունը Եթե մենք հանդես ենք գալիս որպես կատալոնիա, որպես շոտլանդիա, որոնք յեւս ենք նորոշման իրավունքի ներքո, կներեք, մենք քանի տարի այդպես սխալ հունի մեջ եւ դա դեր այդ քաղաքական ուժերը vorakumen մնացածների նոր ասում ոչ մի թեզուղ, ինչ բավականին ված vorakumներ են տալիս։ Ես հստակեցնեմ ելի մեկ անգամ, կա մեկ ճշմարտություն այնև որ ադրբեջանը շարունակել է Թուրքիայի կողմից 1915 թվականից ցեղասպանությունը եւ հույս ուներ, որ կավարտվի այդ ցեղասպանությունը 20-րդ դարի վերջում։ Այն որ Արցախահայությունը ամբողջ հայության հետ միասին կարողացել է ոչ միայն ինքնապաշտպանվել, այլ կարողացել է ընդհանրմենը իրեն պատկանող մեկ mass-ը հողերի այդ վեճի մեջ վերադառձնի մեզ դրանում են մեղադրում մենք պետք է հստակեցնենք որ անկամ բարարանը մեզան չի հասկանալի է որ եթե 1915 թվականի ցեղասպանությունը դատապարտվեր ընդունվեր טורקիայի կողմից եւ վերջապես ինչպես Գերմանիան է արել մեծսահականո այո մեծսահականով հանդես գալ վերջապես ինչ որ ձևով գույքական գույքային հարցերը լուծեր, բայց չեր լինի։ Ի դեպ ոչ միայն հայկական, ոչ միայն ադրբեջանահայց հայության հանդեպ այս ցեղասպանությունը, այլ շատ-շատ ցեղասպանություններ շատ, աշխարում։ Մենք հստակեցնենք, որ մեր հարցը զուտ local չի, մեզ չի միայն վերաբերվում։ Մեր ամբողջովին գաղափարախոսական հենքը պետք է լինի, որ ցեղասպանությունը դա մարդկության դեմ է, որպես հանցագործություն ճանաչում ոչ թե մեկ ազգի դեմ երբ որ մենք կընկալենք այս ամբողջական բանը մենք կարող ենք վերջապես կարողանալ դուրս հանել արցախյան հիմնահարցը ամբողջովին կրկնում եմ խեղաթյուրված ամբողջովին կեղծված մի տարբերակից որին իրեն տվել են եւ վերջապես վերադարձնենք մեզ բոլորիս իրական Իրականության մեջ մենք հասկանանք, որ գործունենք իրական ցեղասպանության հետ, եւ վերջապես Իլինչանի Իլհամալիեւը ամենուր ինքը շարունակում է սպառնալ ուժով եւ արդեն իր հវակնությունները ոչ միայն Արցախի վրա այլեւ այլ, այլ, Հայաստանի ան, այսօրվա անկախ Հայաստանի վրա։ Եթե մենք չենք կարողանալու այս ամենը Իշխար քրկնում է ոչ մի ան հայության այլ ամբողջ մարդկության դնենք։ Մենք պետք է ասենք, որ ապաշնորհ են գտնվում։ Ի վերջոպես քրկնենք մի 10 անգամ, չկա առանձին Արցախա հայության հարց։ Կա հայության հարց։ Փոքրինչ սթափվենք եւ հստակեցնենք, որ Արցախա հայության խնդիրը չէ միայն սա հայության խնդիրն է եւ հենց այդպես է տեսնում մեր հարեւան երկիրը եթե չասեմ հարեւան երկրները այս խնդիրը դրա համար մենք պետք է ստափվենք եւ այսպես դա վերջ դնենք այդ կեղծ կեղծված տարբերակների հստակեցնենք որ արցախը ոչ միայն բան չունի այսպես ասած վերադարձնելու այլ ինքը իսից ավել այն տարածքների որը որ ժամանակին ճանաչվել է Ղարաբաղյան տարածքներ այդ վիճելի կոչվածը քեսի ցավելը մնումա դեռ ադրբեջանի ես չեմ ասում մենակ շահումյանի եւ ամարասի բացարձակապես ես խոսում եմ մնացած այն ամենի մասին որոնք որ ազգերի լիգայի կողմից ավելի շուտ դրանից առաջ 파րիզյան կոնֆերանսի կողմից ճանաչվել են վիճելի մեջը սկսել ադրբեջանը 91-ից այդ թե ոչ թե 92-ից Ոշառնակում եմ ինչ այսօր։ Այդ վեճի ժամանակ մենք ունեցել ենք երկու անգամ թեր բախումներ։ Եվ կարողացել ենք փարք Տերոջը դուրս գալ հ]])) հ]])) փոքի կորուսներով։ Դրա համար ես սուղակի կարծում եմ, որ ազնիվ են խոսենք, որ ազնիվ լինենք ինքներս մեզ հետ, մենք կտեսնենք, սա ոչ թե ծայրահեղական կարծիք է, այլ դա քի ընտրոնամետը դրա համար ես կարծում եմ որ կոմպրոմիսը ինչպես այդպեսին հենց տեղի է ունեցել 94 թվականին երբ որ բաքվի խնդրանքով դադարեցվել է այդ զինադադարը հայտարարվել այդ ժամանակ արցախը գնացել է ամենամեծ ամ ամ կոմպրոմիսը նա չշարունակել պայքարը վերադարձնելու ամբողջ այն տարածքները, որոնք որ իրականում ժամանակին հենց կոչվում են Լեռնային Ղարաբաղ։ Եվ հստակեցնենք, որ դրա մասին մի քիվ անգամ Ամերիկայի պետդեպարտամենտն է տարիներ առաջ գրել, որ հայերը կարող են quisեն Ադրբեջանի երկու մասի եւ լախով, բայց չարեցին դա։ Չարեցին հիմա որոշներ ասում են եւ սխալ արեցին։ Ես կարծում եմ, որ դա Մարտահրավերական մտածում է այս ժամանակ եւս հաղթեց Արցախցիների ար եւ հայերի մոտ։ Հիմա չի կարելի ասել, որ մենք չենք գնացել կոմպրոմիսի։ Կոմպրոմիսը կայացել է 94 թվականին Զինադաթարով, որը հայտարարվել է անժամկետ։ Դիկնալագյան, այս օրերին հակափես նաեւ մեր հակառակորդը կամ հայerevan պետությունը փորձում է նաև ցունգայթյան ցեղասպանության ֆոնին խոջալույի դեպքերը ներկայացնել։ Խոջալ, դեք շատ լավ բան է, որ իրանք բարձրացնում են դայթ հարցը, մենք պետք է օժանդակենք, որի վետեվ դա յևս խոսում է, յևս մեկ հանցագործության մասին, որը կատարվել է Ադրբեջանի կողմից։ Չգիտենք էլ ինչ ինչ ազգի են այդ դիեր մահացածների դիերը որ ծույց են տալիս մենք հստակեցնենք որ դա կարող է եւ թուրքմես խեդներ լինեն ես օրինակ ասկածում եմ որ դա զուտ ադրբեջանցիներ են ադրբեջանցիները ամենատարինակ ամենասուր դեպքում էլ հրաժարվում են պահել դին իսկ այն հողին էին իհանձնում այստեղ մի ուրիշ բան կա Եթե այն որ դա տեղի է ունեցել աղդամի 3 կիլոմետրի վրա, որ ամբողջովին գտնվում է իր ադրբեջանցիների հսկողության ներքո, մենք իդեպ դա պետք է ասեմ, որ հստակեցվեց, կա ֆիլմ, կա կայք, բայց հետաքրիր է, է որ տարիներ առաջ մեզ դիմել են մի ազգային մի կազմակերպություն, որ խոջալուի շուրջ ինչ-որ конференսան ենք։ Մենք ասեցինք, մենք ունենք փաթեթ, բերեք դուք ձեր փաթեթը ադրբեջանցիների կոգնից իրավական Ումենք դանդնեք այդ կոնֆերանսը։ Ին գնալն է որ գնացել են։ Այդ գնալն է որ գնացել են եւ հստակեցնենք որ Խոջալույի հարցը մենք պետք է բարձրացնենք։ Հնարավորություն չտալով որ դա անեն ադրբեջանցիները։ Ես ափսոսում եմ, բայց ադրբեջանական քաղաքական վերնախավի այդ աստիճան ցինիզմը եւ այդ դաժանությամբ հանցագործությունը մի քիվ անգամ ադրբեջանցիների նեզարմացնում օրինակ բլոգերներ լրագրողներ գիտեք երիվի որ կայքերում մի երեք տարի առաջ հայտնվել են սարսափազդու բացահայտումներ դա չեն արել հայերը դա արել են ադրբեջանցիները ես կարծում եմ մենք խոջալուի մասին պետք է ավելի բարձր խոսենք եւ կարող ենք դրա մասին խոսել որպես մեգադրող կողմ և ադրբեջանի վերնախավը արդեն նոր անկախ ադրբեջանի վերնախավը պետք է անպայման դրա պատասխանը դա տարիներ շարունակ նախ ադրբեջանական կողմը բռնացնում ենք ապատեղեկատվություն եւ ֆալսիֆիկացված նյութեր տարածելու վրա հոջալույս ուրջ այսինքն իրենց փաստերի բացակայության բaragay-ում իրենք փորձում են կերցել ֆոտոներ, կերցել ինչ որ ինֆորմացիա, տեղեկատվություն, վիդեո, վիզուալ, հա? այսինքն վերցնում են այլ երկրներում, այլ հանգամանքներում եւ այլ ժամանակահատվածում մահացած մարդկանց ինչ որ նկարներ ներկայացնում են որպես հոջալույս զոհեր խղճարությունն առաջացնելու համար։ Այս բարբերաբար իրենց դրա վրա բռնաստնելուց հետո սկսեցին ցույցակներ հայտ կա այդպես ու չի համ արգիծված այն թիվ 613-ը, որով է ցուցակ չկա ներկայացված, ինչ օրս նույնիսկ պաշտոնական որտեղ 613 անուն լինի։ Այն ցուցակներն էլ, որոնք ներկայացված են, a անունների կեսը կրկնվում է տարբեր տրանսկրիպցիայով է գրվում, b կամ մեծ քանակությամբ մարտիկ, որոնք ծնվել եւ մահացել են այլ վայրերում, նույնպես այլ ժամանակ, կան ցուցակում բազմաթիվ տասնյակ մարտիկ, որոնք հետո Ադրբեջանը պաշտոնապես ճանաչել է որպես շահիդներ, այսինքն իրենց զինվաճուների զինվաճուներում ծառայողների ներգրացրել է որպես Խոջալոյի անմեղ զոհեր։ Այսինքն այդ ֆալսիֆիկացիաների շարաններ է, երբ որ դուրս են զերով եւ հարցադրումներ է սանում ադրբեջանական կողմին, հա։ Իրանք մնում են անպատասխան և դա բնական է որովհետև ցանկացած այդ անհարմար հարցի պատասխանը գտնելու փորձը ադրբեջանի համար ելելու են շատ անհարմար իրավիճակի, երբ որ սկսելու են Երևալ հետքերը եւ ակունքները, թե ինչպես եղավ դա, ինչ եղավ եւ ու՞մ էր դա պետք ադրբեջանում իշխանության գալու համար։ Ում գայիցա դա առաջին զգուշացումներ հայերին։ Դրանից հետո 2 տարի անց ունեցանք նաեւ Բաքվի ճարտեր և արհասարագ այնպես ասած ոչ այն հայերի համար, որոնք լավ չհասկացան, թե ինչ է ունակ, հա, Ադրբեջանը որպես պետություն եւ իշխանությունը Արցախը իր կազմում պահելու համար իդենց համար բարբերաբար կրկնում էին հայերի ջարդեր եւ ኪրովաբալում փորձեր արեցին ու ակնդեղ ինքնապաշտպանությունը լավ էր կազմակերպված եւ մինիմալ զոհերով, հա, այդ ամենն ինչը անցավ։ Բայց այնու ամենանից ամեն ես օրնակ երբ որ խոսում եմ հաճախագի փախստականների հետ, նույն բակվի հա ասում डावտոքսում գայթից հետո ոնց էի հետ շարունակում ապրել ասում եմ մենք հավատում ենք որ կենտրոնը մոսկվան լույսում կտա եւ անհնար է այնքան որ մենք մեր ստեղծած ինչ որ քաղաքում մեր կառուցած քաղաքում այնտեղ որտեղ մենք բարձր պաշտոններ ենք զբաղեցնում չգիտեմ ինտելիգենցիայի ներկայացուցիչներ ենք որ այդ mass-ները арմատուրան իրենց ձեռքը հայերի բաներով հասցեներ իրենց երկրին կգանքը սկսեն սپانել, վառել, մորթել։ Այսում ես չէ որ նույն Բաքվում 20-րդ դարի ընթացքում 3 անգամ եղել են հայերի ջարդեր։ 4-5 րդ տվականին են եղել, 18 րդ տվականին են եղել, 90 րդ տվականին, այսինքն, ասեմ, ինչպես է քորցել զգոհությունը։ Հա, ինչ էիք սпасում։ Ադրբեջանցինց ու դրթապաճառները միշտ նույնն են եղել հայերի ջարդերը։ Ինչի հայերը պիտի լինեն մեզնից խելացի, մեզնից լավը, մեզանից հարուստ։ Այսինքն այս հակահայ դրամադրությունները մենք հասկանում ենք, որ այսօր էլ կա եւ բացահայտ ձևով այդ ամենը ներկայացվում է։ Բողոքի ակցիաներ եղան, իհարկե մենք այդ մասին էլ կխոսենք, բայց շատ ու շատ փորձագետներ ասում են, որ նաև դատական այն գործերը, որ 88-ին եղան, Սունգայթյան ջարդերի օրերին են նաև եղավ, եղան իրավապաշտպանների գնահատականներ, միջազգային ակցիաներից եւ մեր իրականությունում կարող են բանալի լինել, նաեւ բանակցային գործընթացում։ Այսինքն այստեղ միայն սոցիալականը չէ, այլ պարզապես ցեղասպանվելու ինտերնետ։ Թեզ եք միջազգային հանրությանը առանձնապես չհետա գրքրում, հա, պատմությունը կոնֆլիկտի, որտեղից է եկել, դա մենք պետք է իմանանք, հիշենք, որբիսի լինենք զգո, որբիսի այդ զգոնությունը չկորցնենք։ Դա մեր համար է կարևոր։ Միջնորդներին, որոնք քնտրով զբաղվում են, իրենք ասում են խաղաղություն հաստատեք հիմա այսօր։ Այո, պատրաստեք խաղաղության։ Այո, բայց պատրաստել խաղաղության հասարակությունները դա այսօրվա ադրբեջանի դեպքում անհնար է արհասարակ որովհետև ինչքան էլ չխոսեն բաքվից որ գիտեք հակահաղագական հռետորաբանությունը այդ ձայնը իջեցրել են քչացել է ոչ այդպեսի բան չկա ես որպես մարդ որը 10 տարի հետոում եմ ադրբեջանական լրատվականների հիմա կարող եք ցածել այս օրերին եւ նախորդ մի շապատվա ընթացքում Դե տեսתן ինչ են գրում հայերի մասին, ինչեր են գրում, ինչ տոնայնությամբ, ինչ վիրավորական արտահայտություններ, դա հայատյացության դրսևորում է, դա հակահայական քարոշցուն է։ Այսինքն Իլհամ Ալիևի սփիչերի մեջ որևէ տոնայնություն չի փոխվել, հա? Այսինքն մի կողմ զավակերպումը, եթե փոխել է, այլ կողմ զավակերպման բովանդակային փոփոխություն չի տալիս։ Դա միևնույն է military տերիտորիա բանությունն է, եւ իր արդ գործ նախարարի հերետորաբանությունը եւ իր պաշտպանության նախարարի հերետորաբանությունը, այսինքն ինչպես ադրբեջանի իր հասարակությունը պատրաստում խաղաղության, ըստ իմ հավքի մայս համոզելու հաշվում որ ինչ որ բան այնտեղ փոխվի այնտեղ ոչինչ չի փոխվի ես դա կարամ ասում որ մենք կարող ենք ասել որ այս օրերին ինչ որ առումով այդ զգոնությունը ինչ որտեղ թուլացնում այն հանգամանք որ ասում են սահմանին կրակոցները կչացնեն բայց մենք գիտենք որ կրակոցներ կան եւ բացի այդ սահմանին ինժեներական լուրջ աշխատանքներ են տարվում տեսեք ադրբեջանը երբ որ գնում ա զենք եւ թանկ զենք եւ շատ զենք կիցը գնումա ինչ որ բանի համար։ Չէ, այսինքն ուղակի այդպես սիրուն իրենց ռազմական շաքերտների համար ցուստալ եւ հետ հավաքելու համար չի։ Զենքը պատերազմի համար է։ Այսինքն այդ երկիրը նույնիսկ չի ཐակցնում, որ պատրաստվումա պատերազմի։ Ավելին, եթե այսօր չկան կրակոցներ, դա բնավ չի նշանակում, որ չեն լինելու վաղը։ Դա բավնավ չի նշանակում, որ Ադրբեջանի ինժեներական այդ աշխատանքները, որ ինտենսիվորեն հրադադարի ռեժիմի պահպանման ընթացքում իրեն տվել են հնարավորություն իրականացնել, դա մեզ համար լավա չէ, լավ չի, որովհետև այդ կրակոցներ, եթե չկան, կա ինժեներական աշխատանքներ։ Առաջ երբ որ կային կրակոցներ, դժվարանում էր իրենց գործողությունները, հա այդ ուղիղ։ Այսօր իրենք ինչ որ ամրապնդում են առաջնագիծը, բիջի դեմ երկրորդ գիծը, երրորդ գիծը եր եր վերադասավորվում են, តավուշի մարզից են տեղափոխվում, հա, ռեզերվ, այսինքն ակտիվ ինչ որ գործողություններ են իրականացնում։ Իհարկե այսօրերին խոսում են որ Արցախը պիտի դառնա բանակցային կողմ, բայց Ադրբեջանում էլ կան նոր ձարգացումներ, ինչ որ փախստականների անունից ադրբեջանական հայ մայինքն է փորձում ներկայացվել կամ ներքաշել բանակցային գործընթացը։ Սա ինչ է նշանակում, կամ ինչ վտանգներ կան այստեղ։ Դա բնական է, որովհետև Ադրբեջանը տարիներ շարունակել փոր խոսքը գնացել է Արցախի բանակցային սեղան վերադառնալու վերաբերյալ, միշտ խոսել է, որ օքեյ, մենք համաձայն ենք միայն մի պայմանով, եթե դա լինի 2+2 ֆորմատ, այսիկ հայաստան-ադրբեջան եւ Արցախի ղեկավարությունը Ադրբեջանի այսպես կոչված է Ղարաբաղի ադրբեջանական համայնքի մյուս կողմից։ Եվ երբ ակտիվացավ ադրբեջանական համայնքը այսինքն այի մարտիկ, որոնք բնակվել են Արցախի եւ լղին տարածքում, իրենք ադրբեջանում այսօր ունեն իրենց աշխատնական ներկայացուցիչներ, հիերարխիկ ինչ-որ համակարգ այստեղ խնդիրն այն է որ տարիներ շարունակ բավականին անհետ է ազնվորություն ա ելել ղեկավար այդ ադրբեջանական համայնքի եւ երբ այստեղ ակտիվացավ առաջարկները հային մասին որ պարտադիր պետք է արցախը վերադառնա բանակցային ցանցին իրենք արագորեն փոխեցին նշանակեցին կադրային դիվանագետի բավականին պատրաստված եւ լուրջ ազնվորություն որ ունի միջազգային լուրջ կապեր եւ անընդհատ հանդիպումներ ունենում եւ դրսի դեսպանների հետ եւ ներկայանալի է աշխարին, հա ավելի։ Եվ սկսեցին շատ լուրջ PR անել այդ համայնքը իր ներկայացչին եւ փորձել լեգիտիմացնել միջազգային հարtagներում։ Դա բնական էր, որովհետեւ Ադրբեջան դրա մասին առաջորդի, որ խոսում է, որ եթե Արցախի թեմա մասնակցության թեմա բարձրանում է, ինքն էլ ես ճանապարհով են գնալու եւ գնացին։ Իհարկե այստեղ ոչ մի նոր բան իրենք չեն արել եւ վերադասավորել են արագ իրենց ուժերը, նոր ֆորմատով են սկսել աշխատը։ Ինչ պիտի անենք մենք։ Ա, որևէ կերպ ցույց տալ լեգիտիմացնել այդ կառույցը ադրբեջանցիների, որովհետև որևէ նոր մեր համառան իրենք չեն խոսելու եւ առհասարակ մի փոքրան հասկանալի օրնեք հասկանալի է, որ Արցախի եւ Ա, հայաստանի ղեկավարությունը կարող է ունենալ իրենց opatkeratsyunerə lutsman ինչ որ հանգամանքների եւ պրոցեսների մասին հա ինչի ինչ մասին պետք է գա եւ խոսա այդեղ ադրբեջանական համայնքը իրենց փախստականների խանակի մասին ինչ որ այսպես կոչված օկուպացված տարածքների ինտավ վաղուց եւ բազմիցս լսել ենք որովե նոր բան մեզ այդ մարտիկ չեն կարող հայտնել նոր բան ինչը չի ասում իլհամ ալիևը կամ մամեդիարովը բանակցությունների ժամանակ այսինքն որովե կերպ թույլ չի կարելի տալ իրենց մասնակցությունը ներկայանալը միջազգային հարթակներում եւ լեգիտիմացումը եւ առհասարակ պետքա բացառել որովե կոնտակտներ հայկական կողմի իրենց հետ եւ ամբողջացնելով մեր զրույցը դեկինալիբեկովա այսօր ունենք այն ինչ ունենք այն իրականությունը բանակցային գործընթացի զարգացումներով եթեոր պես այդպեսին կարող ենք ասել Ա, մենք կարող ենք մեկ քայլ առաջ ինչ որ վան կանխատեսել մեր անելիքները կանխատեսել ֆորցագիտական ծեր հետազոտությունները այն ինչ կատարվում է այսօր հակառակորդի տեղեկատվական դաշտում մեսիջները ինչ են հուշում մեսջները արվում ըստ առանձնապես հակառակորդի տեղեկատվական դաշտում որևէ փոփոխություն չկա God դեռ մի փոքր իրենց կոգմից նյերվայինություն, քանի որ չեն հասկանում ինչա կատարվում է այստեղ։ Այսինքն մենք իրենց համար առաջելային կան կանխատեսելի, որովհետև այնտեղ բարոկանի հիերարխիան հասկանալիա պարզա, որտեղից է գնում սիգնալը, ուր է հասնում mm -hmm. եւ ինչպես էի տրանսլացիա լինում։ Այդ դեպքում մի քիչ քաոտիկ էր պատկեր իրենց համար, որովհետև անհասկանալի եւ անսովոր միջավայր էր այստեղ՝ մամուլ իշխանություն, կոմունիկացիա, խարոշչություն հա ինչի պետական մակարդակով դա չի կոորդինացվում եւ հակադրբեժանական քարոշչությունը հա ինչի պետությունը չի ծերմանում այստեղ մանկուց իդենց համար մի փոքր անհասկանելի է այստեղ իրավիճակը հիմա էլ ավելի որովհետեւ անծանոթ անհասկանալի դերակատարներ են որոնց հայտարությունները ադրբեժանական կողմը չի կարող արժեք վերելուց էլ եւ հասկանալ ինչի նկատի ունեն եւ ինչ է դրա հետեւում կապնած եւ դրանից բնականաբար աճում է իրենց ներսում լարվածությունը եւ անվստահությունը, որովհետեւ ամիսներ առաջ մեծ հույսեր էին կապում, որ Արցախն հարցում իրենց իրենց նպաստող ավելի լուսումներ կգլինեն եւ այս տարի մեծ սպասումներ ունեին, առհասարակ շատ օպտիմիզմով էին խոսում, արդյոշ նախարարներն էր անդրադառնալում, որ 2019-ին պետք է Արցախան հարցում ինչու բեկումնային տարի լինի, ականամացկաված այդ օպտիմիզմը սկսում է անցնել եւ վերադառնում են միլիտարիստական հռետորաբանությանը ակտիվորեն ցավոքսը։ Շնորհակալություն։